Բարև ձեզ, եթերում շաբաթօրյա մեր հերթական թողարկումն է, իսկ դա նշանակում է, որ այսօրվա մեր ծրագրում սովորականից շատ ենք տեղ հատկացրել մշակութային աշխարհի անցուդարձին։ Ստուդիայում այսօր ձեզ ողջունում են Լոլա Թերջանյանը եւ Համլետ Հոսչյանը։ Բարև ձեզ, բարեկամներ, մենք իհարկե ողջունում ենք մեր բոլոր հերոստատիտողներին, որոնք ինչպես միշտ այսօր ժամին կընկին մեզ հետ են։ Հավանաբար ձեզանից շատերը գիտեն, որ 3 մեր ուղիղ եթերում հնչեց 1000-երորդ զանգը եւ գիտեք նաեւ, որ այդ զանգի հեղինակը շատ սիրելի երգչուհի Սյուզան Մարգարյանն էր։ Ես կարծում եմ, որ հանդիպումը նրա հետ միշտ էլ հաճելի է, հատկապես հերոստատիտողի համար, այնպես որ այսօր դուք առիթ կունենաք հանդիպելու այդ հմայիչ երգչուհին։ Բայց քանի որ հանդիպումը շաբաթօրյա մեր ծրագրում հանդիպումը հյուրի հետ կայանում է հաղորդման երկրորդ կեսի ընթացքում, մինչ այդ ձեզ կներկայացնենք այսօրվա ծրագրում տեղ գտած տեսաժապավենները։ Ալո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, պարոն Հուշյան։ Պատկերացրեք, որ շատ լավ, այսօր շաբաթօրյա այսպիսի լավ երեկոյից հետո եկել եմ, ասեմ, որ քիչ առաջ մասնակցում էի Ռոբերտ Պավիսակալյանի ծննդյան արարողության հետ կապված միջոցառմանը եւ շատ գոհ, լավ տրամադրությամբ եկել եմ։ Ձեր հարցը հույսով եմ, որ ել ավելի կլավացնեմ տրամադրությունը։ Պարոն Հուշյան, մի հարցով եմ մենք ուզում դիմել։ Խնդրեմ։ Ես Երևանի շրջանից Աթոյան անցուղից է։ Այո, այո։ Ես ամբողջ Անդրեվաջրերը։ Այո։ Լսում են մեր բնակարանները։ Դիմել են քաղաքապետարան Բադիկյանին։ Այո։ Խրիմյանին ոչ մի արցունքի չենք ասել, 3 դիմումներ են գրել, ոչ մի արցունքի չենք ասել, 3 սելավտներից ամբողջ տունը Անդրեվա դցվել։ Որ հաստեյով ասեցիք։ Աթոյան անցուղի տուն 67։ Աթոյան անցուղի։ Այո։ Ես կարծում եմ, որ ձեզ լսում են նաև քաղաքապետարանի 08 ծառայության մեր բարեկամները, եւ իհարկե մենք նրան, քանի որ նրանց նույնպես խնդրում ենք ձեզ օգտակար լինել, քանի որ վաղը մենք ծրագիր չունենք, միակ հանգստյան օրն է, 2-7 օրը եկեք նորից փորձենք պայմանավորվենք, հանդիպենք այդ մասին խոսել, զանգահարեք մեզ առավոտյան, կարծում եմ, որ միջև այդ երևի հարցը լուծված կլինի։ Այո, եղավ, շնորհակալություն։ Եղավ, դե ձեզ, ինչպես ասում են, բավականին հաճելի, հանգիստ եւ կիրակի օրը կուզենայինք, որ ձեզ համար լավ լիներ։ Ես 2-7 օրը կզանգեմ։ Զանգահարեք, հուսանք, որ կիրակի անձրև չի գա։ Տեսություն։ Տեսություն։ Իսկ այժմ առադառնանք ծրագրում տեղ գտած առաջին տեսանյութին, այն պատմում է միասնություն դաշինքի ընտրաշավի մասին։ Ինչպես միշտ, այս անգամ էլ միասնություն դաշինքի ղեկավարները չնախատեսված կանգառ ունեցան Արագազոտնի մարզի այն գյուղերում, որտեղով պետք է անցներ դաշինքի ավտոշարասյունը։ Ամենուր նկատվում էր գյուղի բնակիչների ջերմ հյուրընկալությունն ու հետաքրքրությունը, վերջիններիս հետ հանդիպելու, զրուցելու, ի վերջո իրենց մտահոգող խնդիրներին մասնակից դարձնելու։ Միասնություն դաշինքի ղեկավարներ Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանը իրենց առաջին հանդիպումը մարզի բնակիչների հետ նախընտրել էին Արագած գյուղում, որտեղ կրկին նրանց դիմավորեցին ավանդական աղու հացով։ Ներկայացնելով դաշինքի ծրագրային հիմնադրույթները, պարոն Դեմիրճյանը կատարեց համապատասխան շեշտադրումներ, նկատելով, որ Արագածոտնի մարզը մշտապես աչքի է ընկել հատկապես գյուղատնտեսական առանձնահատկություններով, ունեցել է թե անասնապահության և թե արդյունաբերության լուրջ նախադրյալներ։ Սակայն շուկայական հարաբերությունները այս մարզում ևս անցանկալի ազդեցություն ունեցան բնակիչների կենսապահովման և սոցիալական անպաշտպանվածության գործում։ Այսօր չափազանց դժվարացել են հողի մշակման, այգիների ոռոգման խնդիրները։ Այդ իսկ պատճառով պարոն Դեմիրճյանի գնահատմամբ եկել է խոսքից գործին անցնելու ժամանակը, և դաշինքը մշակել է համազգային համապետական ծրագիր, որը նպատակաուղված է միասնական ուժերով օգնելու և սատարելու ոչ միայն տնտեսության, այլև պետության կայացմանն ու զորացմանը։ Դաշինքը հանդիպումներ ունենալով նաև Ապարանի բնակչության հետ, այստեղ Վազգեն Սարգսյանը մասնավորապես կարևորեց այն հանգամանքը, որ ինչպես ապարանցիները մեծ վճռականություն ցուցաբերեցին Բաշ Ապարանի հերոսամարտի ժամանակ, ուստի կոչ արեց այժմ էլ նույնպիսի վճռականությամբ համախմբել և միասնական ուժերով դուրս գալ ներկայիս սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակից։ Այնուհետև դաշինքի ղեկավարները եղան նաև Աշտարակում և Թալինում։ Իհարկե, ընտրարշավը շարունակվում է, և պետք է ասել, որ առջևում մեզ բավականին հետաքրքիր իրադարձություններ են սպասում,
Ասեմ նաև, որ սկսած հաջորդ շաբաթվանից ավելի հաճախակի մեր ծրագրում կհյուրընկալվեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առաջիկա ընտրություններում իրենց թեկնածությունը դրած անձնավորություններ, այնպես որ դուք առիթ կունենաք ավելի մոտիկից ծանոթանալու նրանցից շատերի հետ։ Եթե եթերում հեռախոսազանգ կա, մենք պատասխանենք, իսկ եթե ոչ, շարունակենք ծրագիրը։ Հեռախոսազանգ չկա, շարունակենք։ Հեռուստադիտողների զանգերը մեզ համար իրոք կարևոր նշանակություն ունեցող հանգամանք են, և պատահական չէ, որ հնարավորին եղած դեպքում մենք արձագանքում ենք դրան։ Կարծես հուշում եմ, որ եթերում հեռախոսազանգ կա։ Պատասխանենք։ Ալո։ Ալո։ Այո, այո։ Բարև ձեզ, պարոն Գուշյան։ Բարև ձեզ։ Բարի երեկո, Լոլա։ Անկեղծ ասած, զարմանում եմ, որ երկու ամիս է ձեզ խնդրում ենք, որպեսզի ստուդիա հրավիրեն ֆինանսների նախարարին։ Ֆինանսների նախարարին։ Այո, բայց այդպես էլ մեր խնդրանքը մնում է անպատասխան։ Գիտեք, չգիտես ինչու այն կարծիքը կա, որ մենք պարոն Սանդավայանի հետ ոչ թե բարեկամներ ենք, այլ մեղմ ասած հակառակորդներ։ Այդպիսի բան չկա, սիրելիներս, մենք շատ լավ բարեկամներ ենք պարոն Սանդոյանի հետ, մենք էլ ենք իհարկե ուզում նրան տեսնել մեր ստուդիայում։ Իսկ միթե հնարավոր չէ նրան հրավիրել։ Իհարկե հնարավոր է, պարզապես նա շատ խիստ զբաղված է, ինչպես երևում է, և կա նախնական պայմանավորվածություն, եթե վերջինս, ինչպես ասում են, պարոն Սանդոյանը ժամանակ գտնի և ցանկություն հայտնի հյուրընկալվել մեր ստուդիայում, մենք հաճույքով հենց այս պահին մենք նրան հերթական հրավերքն ենք անում, այնպես որ հեռուստադիտողի ասածը, խնդրանքը մեզ համար, ինչպես ասում են, օրենքի ուժ ունի։ Պարոն Սանդոյան, եթե դուք մեզ լսում եք, եկող շաբաթ սպասում ենք ձեզ հա այստեղ այս ստուդիայում։ Շնորհակալություն ձեր զանգի համար։ Եղավ, տեսնում ձեզ, մի ուսահատվեք, ես կարծում եմ, որ եկող շաբաթ մենք կտեսնենք պարոն Սանդոյանին, իսկ եթե ոչ եկող, ապա առաջիկա շաբաթներից մեկի ընթացքում։ Շնորհակալություն։ Տեսնում։ Դիտենք տեսաժապավենը, հիմնված հեռուստադիտողի զանգի հիման վրա։ Դիտենք։ Զաքյան երկու շենքի բնակիչները, որոնք մի քանի անգամ իրենց բողոքով դիմել էին քաղաքապետարանին, երեք դիմեցին նաև օրը ծրագրին։ Իսկ ինչու՞մ ներկայանում բնակիչների բողոքը։ Նախասենք, որ Զաքյան երկու շենքը շահագործման է հանձնվել 1966 թվականին և դասվում է այսպես կոչված Խրուշչովյա նախագծով կառուցված շենքերի շարքին, այն էլ ընդամենը 1.5 մետր ժապավենային հիմքով։ Երկախշին նորոգում նախագիծ կազմակերպության եզրակացության հիման վրա ողջ շենքի տարածքը հատկացված է մի քանի անձանց շենքի տակ վաճառատներ կառուցելու համար։ Այժմ շենքի տակ կառուցվող խանութներից մեկի տերը քանդել է այդ տարածքի հիմնական պատերը, որը հետագայում մեծ պրոբլեմներ կարող է ստեղծել առանց այն էլ կիսավթարային այս շենքի բնակիչների համար։ Որպես շենքի լիազոր կատարում է շենքի տակը առաջարկում աշխատանքներ, որը թույլատրելի չի, որովհետև խանդվում է հիմնական պատերը։ Մեր շենքը լենտա չնի սիստեմայ, չգիտեմ դա ոնց ասեմ, և աշխատանքները այդպիսի կատարել չի կարելի։ Համենայն դեպս մոտենալով տիրոջը խնդրեցի ցույց տալ թույլատրությունը, եւ կարողա եւ կարելի անել։ Նա ինձ ասեց, որ դու ով ես, սա իմնա, ես ինչ ուզեմ, այն էլ կանեմ։ Ամբողջը դա է, ինչ թույլատրություն ունեն։ Այսօր էլ հիմա չկան ոչ մեկը, որ բացեն և թույլատրություն ինչ-որ ցույց տան, գուցե և հնարավորը։ Ազանգ եղավ մեր վարչության պետին, որ այս Զաքյան երկու հասցեում դեղատան մեջ կապիտալ վերակառուցումը կատարում, ինքը ազանգով եկել ենք, որ տեսնենք, թե տեսակ փագա, չեն կարողանում մտնենք, բայց դրսից անգամ երևում է, որ կապիտալ պատը քանդել են ու մուտք են բացել։ Սխալ որոշումով, չգիտեմ, մենք փաստաթուղթ ունեն, նախագիծ ունեն հաստատված, թե ոչ։ Մինչ Սյուզան Մարկարյանը տեղ կզբաղեցնի մեր ստուդիայում, դիտենք նրա հետ առնչվող տեսաժապավենը։
Ուզում եմ ձեզ ներկայացնել Սյուզան Մարկարյանին, մեր շատ սիրելի երգչուհուն։ Սյուզան, նախ շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերքը, եւ հետո չմոռանանք, որ դու 1000-երորդ զանգի հեղինակն ես, ինչի համար իհարկե մենք քեզ շնորհավորում ենք այս վարդերի փունջը քեզ, ընդրում ենք դրան սեղանին, ինչպես կասեր Արամայի Սահակյանը, քո տարիքի չափ վարդեր են հավաքել 19-ը։ Սյուզանը իմ 20 տարվա ընկերն է, ես կարող եմ նույնիսկ նրան համբյուրել։ Սյուզան, որտեվ երբ մարդու հետ ջերմ ես խոսում, չգիտես ինչու, գիտեք ռուսական մի այսպիսի խոսք ասում է, ես люди, которые чувствуют себя плохо, когда другим хорошо. Евгений Петровичյան է շատ հաճախակի այդ մասին խոսում, ես իհարկե ուրախ եմ, որ դու մեր հյուրն ես։ Բարով ես եկել, 4 ամիս չկա իր, դու վերադարձել ես ընդամենը 2 շաբաթ առաջ, և պաստորեն մեզ դիտում ես 2 շաբաթ։ Այո, և շատ ուրախ եմ, շատ հաճելի է, այս բացակայության ընթացքում շատ փոփոխությունների եմ հանդիպել։ Դրական։ Դու 4 ամիս չկա իր, խնդրեմ ասա մեր հեռուստադիտողներին, ինչու էիր բացակայում, ինչու էիր հեռացել մեր այս սքանչելի քաղաքից, քո հայրենիքից։ Նախ ասեմ, որ մեկնել էի հյուրախաղերի, մենք տարել էինք շատ գեղեցիկ մի ներկայացում Հրանտ Թոխատյանի եւ Աշոտ Ղազարյանի հետ, երկու ներկայացում ունեցանք, ուղղակի հրաշալի անցան ներկայացումները։ Իսկ հետո օգտվեցի առիթից, որ իմ դուստրը Սիրուշոն նաև Լոս Անջելեսում էր, Դորեմի, այո, միացավ ամուսինս նաև դրամատիկական թատրոնի հետ հյուրախաղերի, և Սիրուշոն, քանի որ Դորեմի կազմում այնտեղ էր արդեն համերգների, մենք մի քիչ երկարացրինք մեր ուղևորությունը և կազմակերպեցինք մի գեղեցիկ համերգ։ Ընտանեկան, ոչ, ամուսինս չէր մասնակցում, արդեն վերադարձել էր։ Չէր վարում ծրագիրը, ախ, ոչ, նա արդեն վերադարձել էր, ես և Սիրուշոն մեզ նվագակցում էին տաղանդաշատ երաժիշտներ Լոս Անջելեսից, բայց իհարկե նրանք երևանցիներ էին, այդ թվում իմ եղբայրը նաև, և համերգը շատ շատ գեղեցիկ էր, շատ լավ անցավ, շատ, և ներկա էր նաև մայեստրոն Կոնստանտին Օրբելյանը, որի խոսքերը ինձ համար շատ թանկ էին, համերգից հետո նա շատ շատ ջերմ խոսքեր ինձ ասաց։ Ալո, ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Հրիշյան։ Ինչպես եք։ Շնորհակալություն։ Տեսնում եք ինչ գեղեցիկ աղջիկներ են այսօր մեր ստուդիայում։ Այո, շատ ուրախ եմ, ես ողջունում եմ բոլորիդ։ Այո։ Եվ ուզում եմ ձեզ անհանգստացնում եմ Աշտոցի շրջանից։ Այո։ Ալա Մարկարյանը։ Այո։ Եվ նախ ուզում եմ շնորհավորել այսօրվա ձեր հյուրին, Սյուզան Մարկարյանին։ Եվ ցանկանում եմ նորանոր հաջողություններ։ Եվ նախ, որ նա այսօր ձեր 1000-երորդ ունկնդիրն է։ Նա 3000-երորդ զանգի հեղինակն էր։ 1000-երորդ զանգի հեղինակ։ Այո, այո, ալա, այնպես որ տա աստված, որպիսի դուք էլ դառնաք 2000-երորդ զանգի։ Շնորհակալություն։ Մենք ձեզ եթե տեսեք, եթե դուք դառնաք այդ 2000-երորդ զանգի հեղինակը, ուրեմն դուք էլ այս ստուդիա գալու եք, և ասեմ ձեզ, ոչ պակաս նվերներ էլ ձեզ ենք պատրաստել։ Շնորհակալություն, պարոն Հուշյան, ես… Հարցունեք։ Այո, ես ուղղակի ուզում եմ Սյուզանային հարցնել, իսկ Երևանում երբ է նա համերգներով ելույթ ունենալու։ Շնորհակալություն, ալա։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ճիշտն ասած, ամեն անգամ, երբ գալիս եմ Երևան երկարատև ուղևորություններից հետո, կարծես թե հանգստանում եմ այստեղ, բայց այս անգամ իսկապես պատրաստվում է համերգ, ուղղակի չեմ կարողանա կոնկրետ ժամանակը ասել երբ, բայց անշուշտ կա պլանում, կարծում եմ, որ շուտով։ Հունիս ամսվա մեջ։ Հնարավոր է, որ ամռան ընթացքում այն։ Ինչպես երավելի տարիներին, որոնք կոչվում էին լճացման տարիներ, ահա մեր թեր շաբաթը մի 4-5 անգամ լինում էր։ Այո, իհարկե, ամիսը եթե 30 օր ուներ, մենք պետական էստրադային նվագախմբում Օրբելյանի ղեկավարությամբ, կարծում եմ 27-28 օր համերգ էինք ունենում, Եվ պետք է հանգստանանք, իսկ հիմա ես հենց մայեստրոին ասացի, մայեստրո, ինչպիսի կարոտով եմ լցված այդ օրերի հանդեպ, ինչպիսի ցանկություն ունեմ, որ նրանք վերադառնան։ Սյուզան, մենք բազմիցս ականատես ենք եղել հեռուստատեսությամբ ձեր դստերհիանալի կատարումներին, ասացեք, ինչ ակնկալիքներ ունեք նրանից, կուզենայիք, որ մասնագիտանար այդ գործում, թե մնար հոբի նրա մոտ երգելը։ Անշուշտ կյանքը ցույց կտա ինչպես կլինի, նա շատ լավ հակում ունի նաև անգլերենի լեզվի, ես կուզեի, որ նաև դա կատարելա գործվեր իր մոտ,
բայց բնությունից, ինչպես ասում են, հեռու չես փախչի եւ ամբողջությամբ նա արվեստի մեջ է։ Իմիջայլոց ասեմ, որ դրամատիկական թատրոնը երբ եկավ Լոս Անջելես, քո վերջին հանգրվանը ներկայացման մեջ մի փոքր դեր նաև կատարեց Սիրուշոն, դա իր առաջին թատերական բեմելն էր, նա կատարեց Եզդիների ընտանիքի դուստրներ, այսպես ասած, դերակատարներ, որ շատ հուզված էր, ես նրան այդպես հուզված չէի տեսել նույնիսկ երգելուց։ Դե, կարծում եմ դրամատիկական թատրոնի հետ այդպիսի ներկայացման մասնակցել շատ պատասխանատու է նրան։ Այո, ընդհանրապես չնայած իր տարիքին բավականին պատասխանատվության զգացմունք ունեցող անհատականություն է։ Գիտես Սյուզան, իսկ Սիրուշի հետ կապված ինչ նոր ծրագրեր, նոր երգեր, այնտեղ Միացյալ Նահանգներում ինչ-որ բան արվեց այդ մասին։ Արվեց, անկեղծ ասած, Սիրուշոյի երգը արժանացավ ուշադրության ամերիկացիների կողմից, որոնք զբաղվում են շոու բիզնեսով, եւ որոշ տվյալներ մենք թողել ենք իրենց ցանկությամբ։ Հիմա տեսնենք ինչպեսի արձագանքներ պետք է լինեն, չնայած որ նրանք շատ էին ցանկանում մենք երկար մնայինք եւ որոշ գործունեություն ծավալվեր, բայց քանի որ դպրոցից արդեն շատ էր ուշանում, բավականին բաց էր թողել, հիմա պետք է վերականգնի այդ բաց թողածը, դրա համար շտապեցինք ու եկանք։ Իսկ ձեր եւ ձեր աղջկան հյուրախաղերը արտասահմանում ով է կազմակերպում, ֆինանսավորում առհասարակ։ Տարբեր ժամանակ տարբեր կերպ է կատարվում, հիմնականում տեղի, այս անգամ օրինակ Միացյալ Նահանգներում մեր ընկերների շնորհիվ դա կատարվեց։ Ես չեմ ուզում հարցնել, թե որքան գումար եք վաստակել, որովհետև հարկային տեսչությունից կարող է հանկարծ։ Ես չեմ էլ ասի։ Իզուր, դե տեսնում եք, այն է պատճառը, որ դրսում աշխատած գումարները չեք մուծում պետ բյուջե, եւ այսօր էլ վիճակը այդպեսին է, այո՞, լոլա։ Իսկ ինչ նոր երգեր առաջիկայում մեզ պիտի մատուցեք, ինչ որ նոր ծրագրի վրա աշխատում եք, թե հին ռեպերտուարն։ Նախ շուտով արդեն որոշ աշխատանքներ սկսված են, պետք է լույս տեսնի իմ նոր ձայնասկավառակը, դա կարծում եմ ժողովրդական երգերի մշակումներ են հիմնականում լինելու, եթե լինի 1-2 էստրադային երգ հնարավոր է, բայց մի խոսքով դա է առաջիկա պլանում։ Դա գաղտնիք չէ, բայց ոչ, իհարկե ոչ, ասեք, որտեղ շատ դժվարությամբ եք մեզ հետ կիսվում, օգտվեք կոտայքից էլ, ասեմ ձեզ, տեսեք, ես օրինակ եմ ծառայում, դուք էլ կարող եք։ Ինձ կարծես թե սթափ վիճակ ավելի է ձեռք տալիս։ Չէ, դուք իզուր եք, որ չէ, բայց շատ հաճելի է, իսկպես ես գարեջրի երկրպագուչ եմ, բայց լավն է։ Այո, շարունակենք։ Իսկ նոր երգ, մենք Սիրուշոյի հետ պատրաստում ենք մի նոր երգ, շուտով կսկսենք աշխատանքները երգի վրա, դա երիտասարդ կոմպոզիտոր Էդգար Գյանջումյանի Երևան երգն է, որը զուգերգ է լինելու։ Իսկ ում հետ եք երգելու այդ զուգ երգը? Սիրուշոյի։ Սիրուշոյի, այո։ Իրեպ ասեմ, որ այսօր մեծ թվով զանգեր կային եւ հեռուստադիտողները հարցնում են, թե Սյուզանը պիտի նորից իր դստերի հետ գա ստուդիա, թե մենակ է լինելու։ Ես ասացի, որ այս անգամ առանց դստեր, որտեղ հեռուստադիտողներին ասեմ, որ հաջորդ անգամ, երբ մենք ստուդիա հրավիրելու ունենք Սիրուշոյին, այս անգամ նա պիտի գա իր խոր հետ, որովհետեւ հրաչը մեր լավ բարեկամն է, ընկերը, ոչ միայն դրամատիկական թատրոնի լավագույն դերասաններից մեկը, այլև մեր հեռուստաընկերության, ինչպես ասում են, երկրպագուներից, եւ այսօր երբ հեռախոսով խոսում եմ, ասեց, ես ինչ է կարել, առավոտից երեկո նայում ենք միայն Արմենիա։ Ինչպես է հրաչի տրամադրությունը։ Լավ, կարծում եմ։ Գիտեք, քանի որ այսօր դու այսքան նվերներ ստացար, հրաշների դաշտի տարբերակ է, կարող ես ողջունել եւ հրաչին, եւ Սիրուշոյին, եւ որ ուզում ես։ Գիտես, ես առաջարկում եմ հեռուստադիտողներին այժմ քեզ հետ միասին դիտել մի տեսագրություն, որտեղ Սիրուշոն մեսեջ չէ, բայց փառք Աստծո կա տեսագրությունը, եւ մենք հնարավորություն ունենք այժմ դիտելու մի երգ քո եւ Սիրուշոյի կատարմամբ, որից հետո շարունակեք մեր զրույցը, խնդրեմ։ Վերը գոյության հանճարն է միակ, սիրո հակառակը ամենևին էլ սիրելը չէ, մահն է պարտապես, սիրահարները անմահությունն են վերանորոգում։
Գիտես, շատ հաճելի կարծում եմ հուշեր արտնացրել ճապավենը քեզ մոտ էլ, հատկապես լուսանկարները, նորից Սիրուշոն, ամուսինը, բայց եկ մի զանգ պատասխանենք, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո, այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ շնորհավորել Սյուզաննա Մարկարյանին իր հաջողությունների համար։ Այո։ Եվ ուզում եմ մեկ հարց տալ։ Իսկ դուք չեք ուզի մեզ ներկայանալ նախ։ Իմ անունը Տաթևիկ է։ Տաթևիկ, շատ հաճելի է, սովորել եք սովորում։ Ես սովորում եմ համար 92 դպրոցում, 7-րդ դասարանում։ Շատ հաճելի է, Տաթևիկ։ Ես ուզում եմ հարց տալ, ուրեմն ի՞նչ ոճի երաժշտություն եք սիրում Սյուզաննա Մարկարյան։ Շնորհակալություն, Տաթևիկ։ Խնդրեմ։ Ապրես, որ այս ժամին նայում ես մեր ծրագիրը։ Հիմնականում սոլ ոճի երաժշտություն։ Տեսնում ես, պարզում է, որ… Այսինքն կատարել այդպիսին, բայց լսել սիրում եմ ամեն ինչ։ Ես լսել եմ, որ ձեզ և ձեր ամուսնուն ժամանակին հեռացրել են Թատերական ինստիտուտից, թե դիպլոմը չեն տվել, կարծեմ, պատճառը կարելի է իմանալ։ Նա ինչ բարդ հարցեր ես տալիս, գաղտնիքներ ես բացում ընտանիք։ Չէ, գաղտնիք չէ, նախ դրա մասին հրաչը ինքը հեռաստատեսությամբ ասել է։ Դրամատիկ միշտ բաց բերան են ասել, ինձ չեն հեռացրել, ես պարզապես դիպլոմը չեմ ստացել, պետք է այս օրերին հրաչային հեռացրել են։ Պատճառը այն էր, որ նա դրամատիկական թատրոնում այդ օրը ներկայացում ուներ և Թատերական ինստիտուտի կողմից չէր կարողանա հանդես գալ ինչ-որ մի բակային միջոցառման, ընդամենը սրա համար։ Եվ այդ պատճառով որոշեցին… Եվ այդ պատճառով, չնայած հետո եղան շատ փոշմանության նշաններ, խոսակցություններ, բայց արդեն մենք քանի տարի չենք զբաղվել այդ դիպլոմով։ Հիմա փաստորեն դուք երկուս թե դիպլոմ չունեք։ Անդիպլոմ։ Իսկական արվեստագետին դիպլոմ բոլորովին պետք չի։ Չէ, ասել ինձ, որ կարող եք վերաբերմունք չես տալ ժամանակին և դիպլոմը առանց այն կարելի էր տանալ։ Եթերում ինչ է, զանգ կա։ Գիտես, Սյուզան, ես նոր քիչ առաջ մենք դիտեցինք ժապավենը, պետք է ասեմ, որ իրոք շատ հաճելի էր լսել Սիրուշոյին, բայց սա իհարկե ավելի վաղ շրջանի տեսագրություն էր, Սիրուշոն այժմ ավելի է մեծացել, ավելի հետաքրքիր ոճով է հագնվում, ես նույնիսկ մի քանի լուսանկարն էր տեսա Միացյալ Նահանգներից բերված, հոլիվուդյան աստղի արդեն կեցվածք ունի։ Այս համերգի ընթացքում նա մի քանի նոր երգ կատարեց և կատարեց նաև իր հին երգերից, որ օրինակ Արթուր Գրիգորյանի «Մայրիկ» երգը նա կատարել էր 8 տարեկանում, և այս համերգի ընթացքում նույնպես կատարեց, միայն ես ինքս զարմացա, թե ինչպիսի փոփոխման էր ենթարկել այդ երգը։ Արթուր Գրիգորյանի «Մայրիկ»-ը, այո, նա ուղղակի փոխել ու կարծես թե հասունացրել էր իր կատարումը, ինձ համար շատ հաճելի էր։ Այսինքն դու Միացյալ Նահանգներում փաստորեն ինքդ առաջին ականատես տեղա, թե ինչպես է աճում քո աչքերի առջև այդ հրաշք աղջնակը։ Համերգի ժամանակ հնչեց նաև մի գեղեցիկ զուգերգ, որը կատարում են Սելին Դիոնը և Բարբրա Սթրեյզենդը, մենք Սիրիշոյի հետ կատարեցինք այդ երգը։ Այո։ Եվ շատ ջերմ ընդունելության։ Շատ հաճելի է, գիտես, նորից զանգ կա։ Կա զանգը։ Ընդհատվել է։ Ես չեմ հասկանում, դուք ինչ է, միտումնավոր եք անում, որպես հեռուստադիտողը հիասթափվի մեզանից։ Դե տեսնում ես, ոչ միշտ է մեր ուղիղ եթերն աշխատում, այդքան… Ես չեմ ասում, որ Արմենթելն է մեղավոր, իսկ այսօր այդպիսի բան թող չասեմ, որտեղ ով ինչ անում է, Արմենթելի վրա է գցում։ Գիտես, ինչպիսի զուգադիպություն, 3 ամուսինս հրաչուն ուղիղ եթերի էր ուշ երեկոյան հաղորդմանը, և այնտեղ էլ կարծես թե հեռախոսազանգան ընթաց խանգարվում ու չէր հասնում։ Դիտի կանադարնանք ինտերակտիվ հարցմանը, որպեսի պարոն Ոսչյանը համոզի, որ կապը լավ է աշխատում։ Լոլա, մինչև անդրադառնալը զանգ կա, եկեք պայնու ամենանի փորձենք պատասխանել, խնդրեմ, լսեք։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ինչպե՞ս է ձեր անունը։ Դուք ինչպե՞ս եք։ Մենք պատկերացրեք, ես երկու գեղեցիկ աղջիկների մեջտեղը նստած ինձ պարզապես երջանիկ եմ զգում։ Ձեր անուն ազգանունը չէիք ասի։ Իմ անուն ազգանունը Իրինե Սարիբեկյան։ Այո։ Ես Սյուզի ծանոթն եմ, ես հետ եղել եմ Կանադայում, և կարելի ասել մի տան մեջ ենք ապրել։ Այո։
Ախ, դուք հին ընկերուիներ եք։ Կարելի ասել հին ընկերուիներ ենք։ Շատ հաճելի է։ Այսինքն դուք հարց ունեք Սյուժին, թե պարզապես ուզում եք հիշեցնել ձեր Կանադայում անցկացրած ձեր հիասքանչյուրերը։ Չէ, ես հարց չունեմ, բայց ունեմ խնդրանք։ Ասեք։ Ես շատ եմ իրան խնդրում, որ ինչքան շուտ հնարավոր է իր հայրենիքում համերգներ կազմակերպի, մենահամերգ։ Անպայման։ Ես Սիրուշոյի հետ անպայման ուզում եմ ողջունեմ Սիրուշոյի այդ փայլուն հաջողությունները ու չգիտեմ, ամենալավն եմ ցանկանում դրա համար։ Շատ շնորհակալ եմ Իրինկա, շատ շնորհակալ եմ։ Իրինա, ես կարծում եմ, որ համերգի օրը դուք կգաք ամենամեծ ծաղկեփնջով։ Ես անկասկած, ամենաառաջինը ես կգամ։ Չմոռանաք մի ծաղկեփնջ Լոլայի համար բերել, որտեղ ինքն էլ է այդ օրը գալու։ Չեմ մոռանա, ուրիշի ցանկը չեմ կատարի։ Հիշում եք նվագախմբի տղաները ֆիլմը։ Այո։ Չմոռանաք իմ անունն էլ տալ։ Մոռանալ բա։ Երավ շատ հաճելի է, գիտեք, դուք հաճախակի մեզ զանգեք։ Ես տեսնում եմ, որ դուք շատ, այսպես ասած, մտերմիկ։ Ճիշտ ասած, անհույս էր, որ կընկնեի, բայց ես Սյուզի համար ամեն ինչ պատրաստեմ անել։ Տեսնում եք, մենք նույնիսկ Արմենի շնորհակալություն ենք հայտնում, որ ձեզ հաջողվել է։ Իդեպ դուք 1016-րդ զանգողն եք մեզ ուղիղ եթերում։ Շատ ուրախ։ Իրինա, դուք հիմա կարող եք ասել, որ դուք ուղիղ եթերում եք, թե կարող եմ նորից ասել, թե ինչ-որ կեղծ ուղիղ եթեր է։ Ես վստահ եմ, պարոն Ղուսյան։ Վստահ եք։ Ես խնդրում եմ դա ասեք բոլոր նրանց, ում որ հոգի մարմում է վառ։ Անպայման շնորհակալություն։ Լավ եղեք Իրինա։ Տեսնում եմ։ Շնորհակալություն։ Դու տեսնում ես։ Հիմա նա դառնանք, հա։ Խնդրեմ ինտերակտիվ հարցը։ Այո, 76, ոչ 26, Լոլան, ես գիտեմ արդեն ոչերի մեջ է, 27, այո, արդեն, իսկ դու որ կողմ ես, ես ասեմ, որ այոների հետ եմ, այնպես, որ դու ընտրիր տարբերակը, որը կուզես։ Իսկ ես ասեմ, որ ոչ բոլորովին է ինձ բավարարում էստրադային արվեստի վիճակը հիմա, չնայած այն բանին, որ ես գիտեմ, կան շատ երիտասարդ կոմպոզիտորներ, որոնք ստեղծում են գեղեցիկ երգեր, բայց կարծես թե այդ երգերը տարածում չեն գտնում, չգիտեմ, ձայնագրման թե տեսահոլովակների պատճառն է, բացակայության պատճառն է։ Այ մենք դիմում ենք ժողովրդական երգերի մշակումներին, դա շատ լավ է, որ այդում եւ ես բոլորս էլ անում ենք, դա շատ լավ է, որ ժողովրդական երգեր են կատարում էստրադային մշակումներում, բայց կուզեի, որ մեր անվանի տաղանդաշատ երգահանները նորից գրեին, չլրեին, ստեղծեին մեզ համար այն գեղեցիկ երգեր, ինչ որ ժամանակին ստեղծվում էին։ Գիտես, ես կուզենայի խնդրել մեր ռեժիստորին, որ փորձեր կապել կամ Աշոտ Ղազարյանի հետ, կամ Հրան Թոխածյանի հետ, որոնց հետ դու Միացյալ Նահանգներում համերգի էր մասնակցում, իդեպ այսօր Աշոտ Ղազարյանի 50-ամյակն է, մենք իհարկե մեկ անգամ եւս Աշոտ, եթե դու մեզ լսում ես, մենք քեզ շատ սիրում ենք, շնորհավորում ենք։ Հիմա Սյուզանն էլ սիրո խոստովանություն կանի, ասի, որ շատ հաճելի է քեզ հետ աշխատելը։ Իհարկե, անչափ, դուք պատկերացրեք, իմ ժպիտը ծիծաղը երբեք չէր կանգնում այդ փորձերի ընթացքում, որովհետև երկուսն էլ իմպրովիզացիայի վարպետներ են։ Այո։ Գիտես, Սյուզան, քիչ առաջ երբ դիտում էինք տեսագրությունը, այնտեղ երգի սկզբում դու արտասանեցիր Ալիսա Կիրակոսյանի սիրո մասին ասված այդ հանճարեղ խոսքերը, հիշում ես? Այո։ Ինչպես ես վերաբերվում այդ զգացմունքին, սեր, ես գիտեմ, որ քեզ մոտ դա շատ վաղուց է եղել, որտեղ Հրաչոյի հետ դեռ ուսանողական տարիներին ապրել եք այդ գեղեցիկ զգացմունքը և փառք Աստծո, որ այն շարունակվում է մինչև այսօր։ Գիտեմ նաև, որ այսօր սիրո խոստովանություններ շատ կան երկրպագուների կողմից, բայց դու, ինչպես Արամ Իսահակյանն է ասում, Արեգակին պիտի հեռվից նայես։ Գիտեք, ես երբեք չեմ զգացել, որ սիրո զգացումը ինձ լքում է, չգիտեմ։ Չէ, ես չեմ ասում լքում է, սեր Աստծո, ուզում եմ ասեմ, դու պատահական երևի այդ օրը այդ երգելուց առաջ չարտասանեցիր Ալիսա Կիրակոսյանին։ Չէ, պարզապես հարցն էր այդպիսին, ինչ է սերը։ Իսկ ես կողնակից եմ Ալիսա Կիրակոսյանի գեղեցիկ խոսքերին, որ սերը գոյության հանճարն է միակ, սիրո հակառակը ամենևին էլ չսիրելը չէ։ Դե լավ, մենք մի զանգ էլ փորձենք պատասխանել, դաժան ժամանակը չնայած անցնում է, խնդրեմ փորձենք պատասխանել այս զանգին, վերցրու ականջակալը։ Ալո, բարև ձեզ։ Այո, այո։ Ալո։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև Համլետ ջան, Լևոնն է խոսում, Շարաֆյան։ Օ՜, Լևոն ջան, շատ ուրախ եմ։
Ես 1016-րդ է 17-րդ զանգով։ 1017-ն ես, այո։ Մայկա չի հարց։ Շատ հնարավորություն ունես 2000-ի, եթե ամեն օր փորձես զանգել։ Ամլե ջան։ Այո։ Ես նախ ուզում եմ շատ հաճելի է, որ ես հիմա իմ լավ բարեկամուն տեսնում եմ հեռուստատեսությամբ։ Այո։ Իմ լավ ընկերոջ կնոջը։ Այո։ Եվ ես մի առիթով ասել եմ Սյուզին, որ կգա ժամանակ, որ երբ նրանք ամուսիններով անցնեն փողոցով, ասեն, այ տեսեք Սիրուշոյի հայրն ու մայրն են գնում։ Ես Լևոն ասեմ, որ արդեն շատերն այդպես են ասում են։ Այո, գիտեմ։ Հատկապես Լոս Անջելեսի փողոցներում։ Այո, այո, ոչ միայն Լոս Անջելես։ Սյուժի ջան, ես մի հարց ունեմ քեզ։ Այո։ Իմ հարցին պատասխանի։ Ես գիտեմ իհարկե հարցի պատասխանը, բայց ունեմ, որ բոլորը լսեն։ Ինչպես ես դու հասկանում երջանկությունը։ Լևոն, միայն մի հարց։ Այո։ Բայց ինչի դու ունես մի քանի հարցի իրավունք։ Որտեւ ասացիր, որ Սյուզին քո շատ լավ ընկերոջ կինն է։ Այո։ Ես այդ հարցը տալիս եմ երկուսին։ Երկուսին։ Դե լավ, հրաչեք ես թատրոնում կպատասխանի։ Այո, նարդեն Սյուզին հիմա է ինձ թատրոնում։ Այո։ Հիմա Լևոն ջան, շնորհակալություն, որ զանգեցի։ Այո։ Ես հույս ունեմ, որ քեզ էլ ընտրություններից հետո կտեսնենք այս ստուդիայում։ Այո, շնորհակալություն, շնորհակալություն։ Լևոն, Սյուզին, Սյուզի ջան, ես ձեզ սիրում եմ բոլորից, ձեր ընտանիքը։ Շնորհակալություն։ Ձեր մեր ընտանիքի կողմից ջերմ բարևներ։ Լևոն, Լևոն, իսկ ինչու՞ մի այս Սյուզեից ընտանիքին։ Իսկ մեր ընտանիքին չեք սիրում, ասենք, մեր ստեղծագործական խմբի բոլոր անդամների։ Ամեն ջան, ես Լոլային, Լիլիթին, ինձ, մյուս աղջիկներին եւ տղաներին։ Լոլային։ Այո։ Եվ ասեմ, որ ես կապնված եմ նաեւ շատ եմ կապված ձեր Արմենիա հերոստատության հետ։ Այո, ես էլ վախեցա, թե ինչ որ մեկի անունը պիտի տաս, ասեցի, խնդրում եմ սեքսուալ հարցերի բաներին հարց։ Չէ, ես շատ եմ սիրում ձեր հեռուստաընկերությունը, հավատայի։ Շնորհակալություն։ Լևոն, մի ասա այդպես, որովհետև կարող է հետո քեզ որոշ տեղեր չերավիրեն։ Ինչ արա, տարիկա։ Շնորհակալություն, Լևոն։ Շնորհակալություն։ Տեսյուն։ Տեսյուն։ Ինչպես են վերաբերվում երջանկությանը։ Այո։ Եթե ես սիրելի Լևոն այս հարցին պատասխանեմ հենց Սիրուշոյի խոսքերով, երբ նրան մի անգամ հարցրին, Արթուր Գրիգորյանը հարցրեց, ինչ է քեզ համար երջանկությունը, նա ասաց, երջանկությունը այն է, երբ ընտանիքը առողջ է։ Այո։ Երջանկությունը այն է ինձ համար, ինչ որ ունեմ։ Այսինքն շատ հաճելի է, գիտես, ես գումեմ, որ աչքերիդ միշտ ունի խաղից կա։ Երջանիկ։ Կարծում եմ, որ ամեն ինչ ունեմ, ինչի ձգտել եմ, ինչ որ երազել եմ, եթե նույնիսկ դժվարությամբ, բայց ամեն ինչ ձեռք եմ բերում։ Այո, ես ավելացնեմ, որ ունեք նաև մի հրաշք փոքրիկ շնիկ, որը ամբաժան։ 4-րդ անդամը ամբաժան, ամենասիրելի։ Եվ մի անգամ ինձ Սիրուշոն ասաց, որ երբ որ մեր տուն հյուր է գալիս, եթե շունը լավ է ընդունում, ուրեմն նա մեր բարեկամն է, եթե հաճում է, մենք սկսում ենք կասկածել։ Ասեմ, որ բարեբախտաբար այդ խնդրը չի եղել, ինչքան եկել եմ, ձեր շունը շատ լավ է ինձ ընդունել, այսինքն դու համոզվել ես վաղուց, որ մենք շատ լավ բարեկամներ ենք քեզ հետ։ Իհարկե։ Գիտես, ժամանակը անցնում է, բայց քանի որ այսօր այսու ժամին մենք քեզ հրավիրել ենք ստուդիա, չենք ուզում, որպեսզի միանգամից քեզ այդքան հեշտ բաց թողնենք։ Գիտես, Սյուզան, ես ուզում եմ մեր ստեղծագործական խմբի անունից քեզ այն շնորհակալություն հայտնել, որտեղ ինձ արդեն հուշում են, որ մեր ժամանակը վաղուց սպառվել է, բայց քեզ հետ կարելի է ժամերը խոսել եւ չօգնել։ Ես իրոք մաղթում եմ ձեր այդ գեղեցիկ ընտանիքին ամենայն բարի։ Դա Աստված, որ միշտ լավ առիթով հանդիպենք, Սիրուշոյին կհամբյուրեք այսօր մեր բոլորի կողմից, մի զանգ էլ կա, եկեք հեռուստադիտողին էլ հարգենք այս զանգը, որից հետո միայն կավարտենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ձեզ շատ ուրախալի լսում ենք։ Ես Սյուզի ջան, Սոնան եմ։ Այո։ Անժելիկա Թոփալյանի աղջիկը։ Այո։ Անժելիկա Թոփալյանի աղջիկը, մեզ հանդիպեց։ Ինչ սիրելի Սոնան։ Ես ողջունում եմ, ես շատ եմ սիրում Սիրուշոյին։ Այո։ Մենք միասին ենք եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հատ հաճելի է, Սոնա։ Իսկ ինչպես է մայրիկը։ Շատ լավ։ Բարևես մեր կողմից, կհամբյուրես։ Նա հիմա իմ կողքն է նստած եւ ես բարևում եմ։ Մենք ասեմ, որ քո մայրիկին էլ շատ-շատ սիրում ենք, հարգում ենք։ Շնորհակալություն։ Դու երգում ես, Սոնա։ Այո։ Այո, շատ լավ երգում է։ Դե հարց ունես, Սյուզին։ Այո։ Ասա քո հարցը, որտեղ սա վերջի հարցն է այսօրվա։ Այո, ես իմ հարցը ջան, ինչ նոր ակնկալիքներ ունեք այս տարի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Սոնա ջան հարցի համար։
ակնկալիքներ, կարծում եմ էլի ամեն ինչ կապված է դստերս հետ, իմ աշխատանքային գործունեությունը մի կողմ, որը արվում է, կարվի, բայց ամեն ինչ Սիրուշոյի հետ է կապված, նախ նոր երկերի ձայնագրում և պետք է փորձենք ստեղծել նրա նոր ձայնասկավառակը, դա էլ գաղտնիք էր ասացի, քանի որ շատ կիսատ էր գործը, դեռ սկիզբ չէի ասում։ Ես մի տուննավոր չհարցրեցի, որովհետև գիտեի, որ դա կոմերցիոն գաղտնիք է, գաղտնիք, որը հատկապես հարկային տեսչությունից եք պահում, բայց կարծում եմ, որ այսօր բոլորն իմացան։ Շնորհակալություն քո զանգի համար, շնորհակալություն մեր բոլոր հեռուստադիտողներին, թույլ տվեք այսքանով այսօր ավարտել, ես պարզապես ուզում եմ ասել, որ վաղը մեր ծրագրի հյուրն է լինելու ներերություն 27, այսինքն այո, վաղը, կարելի ասել վաղը, որտեղ արդեն կիրակիր է թևակոխել իր իրավունքների մեջ, 27-ի մեր ծրագրի հյուրն է լինելու աշխարհահռչակ Օհան Դուրյանը, և կարծում եմ, որ մայիսի օրերին դուք կարող եք ուղղել ձեզ հետ այդ բոլոր հարցերը։